Այսօր ես իմ ընկեր Գրիգին մատուցելու եմ անակնկալ, փչելու եմ շատ փուչիկներ, որոնցից 10-ի մեջ դնելու եմ տառեր, որոնք նա պետք է պայթեցնելով գտնի եւ ստանա գաղտնաբար։ Իսկ ամենավերջում նրան սպասվում է մրցանակ։ Այս ինչա կատարվում։ Բարև բոլորին, ձեր հետ կրկին ես եմ Կարգոմեդին եւ ուրեմն այսօր հատուկ ձեզ համար պատրաստել եմ ուղակի հրաշալի վիդեո։ Այսօր ես անակնկալ եմ անելու իմ օպերատորին։ Այո, հենց Գրիգին։ Այդ անակնկալը լինելու է պրանկի ձևով։ Այսինքն նա ոչինչ չգիտի այդ անակնկալի մասին, ես ամեն ինչ պատրաստելու եմ, այնուհետև նրան կանչեմ այստեղ եւ նրան մատուցեմ այդ անակնկալը։ Բայց այդքան էլ հեշտ չի լինելու նրան հասնել այդ անակնկալի վերջնակետին։ Ուրեմն առաջին քայլը։ Ես դուրս եմ գալու տանից գնամ խանութ գնեմ շատ ու շատ փուչիկներ, մոտավորապես 1000 փուչիկ։ Փչելու եմ այդ փուչիկները եւ լցնեմ ամբողջ տան մեջ, այնուհետեւ զանգահարելու եմ Գրիգին, ասելու եմ արի իմ տուն, նա պետք է պայթեցնի բոլոր փուչիկները, այնուհետեւ գտնի ընդամենը մեկ թուղթ, որի վրա գրված է լինելու ինչ-որ բառ կամ ինչ-որ վայր, որտեղ որ գտնվում է իր անակնկալը։ Գրիգ, քեզ այս վիդեոյի ընթացքում սպասվում է ահավոր ձևի փորձություններ, բայց տհաճ չի լինելու այդ փորձությունները, այլ լինելու է ահավոր հաճելի եւ վերջում դու ստանալու ես հանք արժեք անակնկալ իմ կողմից։ Մնացեք մինչև վերջ, դիտեք այս վիդեոն սկզբից մինչև վերջ, այնուհետև կտեսնեք թե ինչ էի պատրաստել նրա համար։ Իսկ հիմա դուրս կգամ տանից, կգնամ խանութ, որպեսզի գնեմ ուղիղ 1000 փուչիկ։ Որ ճիշտն ասեմ, ընենց եմ սիրում, sense մենակս ինձ նկարել, մի ձևի կարոտել եմ այդ օրերը։ Միշտ դե Գրիգներ գալիս նկարում վիդեոներ, այսօր ասեցի, sense մի հատ տարբերվող վիդեո անեմ, իսկ թվում է բոլորից շատ դուր կգա։ Հենց հիմա իջեք ու մեկնաբանությունների բաժնում փորձեք կռայել, թե ես ինչ եմ նվիրելու Գրիգին այս վիդեոյի վերջում, բայց խնդրում եմ հանկարծ առաջետակ ու դաղալություն անեք, անկեղծ մտեք մեկնաբանությունների բաժին ու փորձեք կռահել։ Հենց նոր դուրս եկա խանութից, 2 տոպրակ փուչիկ եմ գնել, ավել չցանկացա գնեմ, քանի որ մենակ եմ փչելու ու ինձ թվում է չէի ձգի այդքան։ Այսօր ես Գրիգի հետ խոսացել եմ, իրեն ասել եմ պատրաստվի, որ երեկոյան վիդեո ունենք նկարելու, ինքը ընդհանրապես տեղյակ չի այսօր թե իրան ինչա սպասվում։ Հիմա եկեք մի հատ զանգահարենք իրան, տեսնենք թե ինչով անա զբաղված ու արդյոք մեր վիդեոն ուժի մեջ է։ Եկեք զանգենք, տեսնենք թե ինչ է անում նա։ Զանգը գնում է ժողովուրդ։ Գրիգ, ինչ կա, ինչ ես անում։ Բան չէ, էլի քոմոդ։ Հեչ բան չէ, պատրաստվում եմ, որ Իրիկունը բան պետք է նկարենք։ Հիշում ես, չէ՞, այսօր մեր տուն Իրիկունոտ։ Հա, հիշում եմ։ Ինչ է ուզում ասեի։ Հա, մեկը հետը տակ բան կվերցնես, կարողա դուրս գանք, դուրսն է կադրեր նկարենք Իրիկունը սրտոտ ալնելու։ Լավ, դե ես հելն եմ պատրաստվում, դավա կխոսենք։ Դե դավայ։ Վերջ զանգեցինք նրան, նա ուրեմն հիշում է երեկոյան մեր տունն է լինելու։ Ինքը գիտի, որ սովորական մեր վիդեոների պես է լինելու, ինքը գալու է, ինքը նկարի վիդեոն, բայց չգիտի թե իրան ինչ է սպասվում։ Համարյա հասնում ենք տուն ժողովուրդ, անհամբեր եմ ուզում եմ արդեն փչեմ այս փուչիկները։ Ուրեմն հենց նոր մտածում փուչիկներն այստեղ գտնվում են, ավել բակաս չեմ ուզում խոսամ, եկեք մի անգամից սկսենք փչել։ Ես իմ քրոջը օգնությամբ կկանչեմ, որպեսզի հնարավորինս արագ լինի։ Իրան ջան, արի օգնի, ասանք փչենք։ Դե ինչ սկսեցինք։ Ուրեմն մեր այսօրվա առաջին փուչիկն ենք փչում։ Ընդամենը 3 րոպե է ինչ փչում ենք, բայց ահավոր ձևի սկսեց գլուխս ֆրալ փչելուց։ Ուրեմն ընդամենը այսքան ենք դեռ փչել ու հələ ստեղ նայեք թե ինչքան ունենք։ Այսքանը լուրջ չգիտեմ ոնց ենք փչելու, ժամանակ ահավոր քիչ է մնացել։ Հենց հիմա ստոպ տվեք վիդեոն, իջեք կտեսնեք կարմիր նշան, սեղմեք կարմիր նշանի վրա, կլինեք իմ ալիքի բաժանորդ ու այլևս բաց չեք թողնի հետագա ավելի հետաքրքիր վիդեոները։ Նաև չմոռանաք սեղմել զանգակի վրա, դա շատ կարևոր է։ Իսկ ես շարունակում եմ փչել, արդեն լուրջ ահավոր գլուխս ֆռում է։ Այ գլուխս ահավոր է։ Ուրեմն եկավ այն պահը, որ այս թղթերի վրա պետքա գրեմ տառեր ու ամեն փուչիկի մեջ դնեմ մեկական տառ։ Այնուհետև Գրիգը պետք է պայթեցնի այդ փուչիկները, հավաքի տառերը իրար եւ այդ գաղտնաբառով պետք է գտնի թե որտեղ է պահված իր անակնկալը։ Ուրեմն արդեն մի քանի տառ գրել եմ, եկեք շարունակենք։ Բոլոր տառերը արդեն պատրաստ է։ Հիմա ես հերթով կդնեմ տառերը փուչիկի մեջ, նոր կսկսեմ փչել։ Ուղղակի իմ գլուխն է ավոր սկսել պտտվել ես փչելուց, երևի մի հատ ձև կմտածեմ փչելու, ուղղակի նասոս ներկապային տանը չկա։ Ուրեմն առաջին մեր տառը կգցենք փուչիկի մեջ։ Վերջ առաջին թուղթը գտնվում է ներսում, բայց հələ ստեղ նայեք թե ինչքան տառ ունենք գցելու փուչիկների մեջ, նենց որ շարունակում ենք։
Ուրեմն ուղիղ 50 րոպե արդեն փչում են, գլուխս ահավոր պտտվում է, դեռ ընդհանրապես այսքան ենք փչել։ Ուրեմն իմ մոտ sense տեսարանը երկու հատ լույս տեղից, կամերան ստեղ արագացրած կադր է նկարում։ Ժամը արդեն 8-ն է, գրիգի երևի 1 ժամից այստեղ պետքա լինի, պետքա 2 անգամ ավելի արագ հիմա սկսեմ փչել։ Ճիշտ է, գլուխս ահավոր պտտվում է, բայց պետքա սա ես անեմ։ Մի փոքր ուզում եմ հանգստանալ, ձեռներս թմրելա ու մատերս ահավոր կարմերելա, չափից դուրս ցավում է։ Ու ընդմիջման ժամանակ ուտեմ թթու լավաշ, եթե սիրում եք թթու լավաշ, իջեք ու մեկնաբանությունների բաժնում դրեք պլյուս ու դրեք այս վիդեոյի տակ լայք։ Ուզում եմ տեսնեմ արդյոք իմ բաժանորդների մեջ շատ են թթու լավաշ սիրողները, ասեմ, որ ես ուղղակի գժվում եմ ժողովուրդ թթու լավաշի համար։ Սա օրեր առաջ տատիկ սա ուղղակի Հայաստանից ու միակ բաներից է, որ ինձ ահավոր ուրախացնում է։ Հենց հիմա ուտեմ մի փոքր ուշ հավաքեմ ու շարունակեմ փչել։ Ընդամենը մնաց 3 հատ էս տուփից ու արդեն կանցնենք երկրորդ տուփին։ Լուրջ եմ ասում, սա իսկապես փրկություն էր։ Ուրեմն տատիկս հատուկ իմ համար սարքել է թթու լավաշները ու Հայաստանից ուղարկել է Ամերիկա։ Այս վիդեոյի տակ դրեք լայք եւ մեկնաբանությունների բաժնում գրեք #merci Կարոյի տատիկ, տեսնենք քանի մեկնաբանություն կարող ենք հավաքել։ Սա վերջի կտորն է, ուտեմ ու արդեն ասնեմ փչերուն։ Ջամ։ Հենց մարդու արունը կանգնում է, սկսում է ձեռքերը դմբրել ու հիմա իսում է շատ վտանգավոր է շարունակելը, բայց ժամանակ շատ քիչ է մնացել։ Փուջիկ է փչում ու գրիգն է զանգում, եկեք հələ տեսնենք թե ինչ է ասում։ Հա գրիգ։ Կար, ես հելեմ, հա։ 1.5 ժամ կամ մի ժամից կզանգեմ մի խոսքով, հենց պատրաստ լինեմ էլի։ Լավ, դենեն շատ ուշ չզանգես։ Հա, օքեյ, հա։ Պետք է արագացնենք, գրիգը արդեն ոնց որ ուզում էր գար։ Վերջին փուչիկն է մնացել։ Որովհետև նայեք ինչքան է մենակովս փչել։ Լուրջ եմ ասում, ծերից ծեր մենակ եմ փչել։ Ընդամենը մի փուչիկ մնաց։ Գնացինք, վերջի փուչիկն է, գնացինք։ Վերջ ժողովուրդ, գցում ենք հետ եւ մենք սա արեցինք։ Արդեն եկավ վիդեոյի ամենակարևոր ու հավես մասը։ Հենց հիմա ես կզանգեմ Գրիգորին, կասեմ որ արդեն գա մեր տուն։ Մեծ հաջողություն ժողովուրդ։ Հարգելի բաժանորդներ, ամեն ինչ արդեն պատրաստ է, խնդրեմ, արդեն ժամանակը հասավ նրան, որ պետքա զանգենք ու այստեղ կանչենք Գրիգորին։ Ալո։ Ալո։ Գրիգ ինչ կա, ինչ ես անում։ Բան չէ, սպասում եմ։ Այս արդեն համարյա պատրաստ եմ, արդեն կարաս դուրս գաս տնից, դու երբ կլինես այստեղ մոտավորապես։ Մի 20 րոպեից կլինեմ էլի։ Դե գալուց առաջ մի հատ զանգի իշնեմ դիմավորեմ։ Okay, լավ։ Դավայ։ 20 րոպե պետք է հիմա իրան սպասենք։ Դրա համար ես ուղղակի կպարկեմ այս դիվանի վրա եւ կսպասեմ Գրիգորին։ Արդեն մոտավորապես 20 րոպե անցել է, եկեք մի հատ զանգենք Գրիգին, տենանք ինչ եղավ, որովհետեւ ես արդեն իսկապես անհամբեր եմ։ Գիշերվա ժամը 10:30 է արդեն։ Լավ, զանգում ենք Գրիգին։ Հեն Գրիգոր հասա։ Ես այլի հասում եմ արդեն կարաս իջնես։ Քանի րոպեից կհասնես։ 2 րոպեից կհասնեմ, արդեն ձեր տան մոտեր։ Օ 2 րոպեից հասնում։ Այս բան արա, դե գիտես ինչ արա։ Միանգամից ուզում ես էլ չիշնեմ, բարձացի մեր տուն, օքեյ։ Լավ։ Okay, դավայ։ Ժողովուրդ 2 րոպեից Գրիգը ստեղա լինում, արագ ինչ կա պատրաստում ենք։ Այս լույսը դրանդեմից մի քիչ շարժենք ես կոմ։ Իսկ թվում է ամեն ինչ լավ։ Այնտեղ լույսա պետք է անջատել, արա։ Դե հիմա արի ու անցի ես քանը, կարո ջան, որ չի գմփսնես։ Այս կամերան միացնում ենք, ըհը, լույսը անջատում ենք։ Վերջ ամեն ինչ պատրաստ է, ամեն ինչ իրա տեղում է, հա։ Գրիգ, պատրաստ ես։ Արի։ Լույսը նայ քեզ։ Ասա որ բոմբա։ Ուրեմն այսօր ինչքան մենք խոսացել ենք, ասել եմ, չէ, այսօր պետքա վիդեո նկարեինք։ Դու գիտեիր ուրիշ բան, պետքա նկարեինք, բայց իրականում ես քեզ ուզեցել եմ անել անակնկալ, պրանկ, անակնկալ, չգիտեմ, դու ինչ ուզում ես, կարաս սա անվանես, ես կանվանեմ անակնկալ ու պրանկ միաժամանակ։ Ուրեմն նայ, մի անգամից առանց ավել պակաս խոսալու, մի անգամից ասում եմ, թե ինչ է այսօր քեզ սպասվում արիստեղ։ Ուրեմն, ինչպես տեսնում ես, դες շատ փուչիկներ կա, որից 10-ի մեջ թե 11-ի մեջ դու կգտնես տարբեր թղթեր։ Հիմա վերցնում ես այս դանակը, հերթով սկսելու ես պայթեցնել այս փուչիկները։ Քեզ տրվելու է ընդամենը 10 րոպե։ Թղթի վրա գրված է տարբեր տառեր։ Դու պետքա վերջում հավաքես այդ տառերը, կպցնես իրար, ստանաս բառ։ Այնուհետև քեզ սպասվում է անակնկալ։ Ինչ բառ որ ստանաս, հենց այնտեղ է գտնվում քո անակնկալը։ Ես ասեմ խենք սենց ուշ սկսում վիդեոն։ Ուշ ենք սկսում, որովհետև ես մենակ եմ այսքանը փչել, ինչ ասեմ։ Հավատում ես, որ այսքանը մենակ եմ փչել։
Արա դուրջ եմ ասում, մենակ եմ փչե։ Արա մենակ եմ փչե, արա։ Ուրեմն մեկ անգամ էլ իմիշ ասում, ունես 10 րոպե, պետք է գտնես տառեր, այնուհետև 10 րոպեի ընթացքում հավաքես այդ տառը եւ հասկանաս թե որտեղ է գտնվում քո անակնկալը։ Եվ վերջում քեզ սպասվում է անակնկալ։ Գրիկ հաշվում եմ։ 1 2 3 գնաց։ Առաջի թուղթը գտավ գրիգ, արագացա գրիգ։ Նա։ Նա տառը գտավ, գնաց։ Ինչա գրած դրան։ Բաժանորդը գրվել ալիքին, ժողովուրդը ես եմ գրել։ Հենց հիմա բաժանորդը գրվել ալիքի սեղ մեկ կարմիր շնորհա դրեք լայք, իսկ մենք շարունակում ենք։ Գնաց։ Ու սա իմ ուղիղ 2 ժամվա աշխատանքն է ձողում, որը գրիգը իմացել է։ Գնացինք։ Ինչա գրած դրան։ Դու ինչա։ Զ։ Դավայ գնա, արագացա։ Դե պետք է բառները միացնել, գնա։ Թուղթ։ Ինչ ամեն են գրած, ինչա գրած վրան։ Ստես մի հատ է թուղթ ես, Հա, երկու հատ թուղթ։ Ով է, Անջետի։ Ներքևի հարևները բոքում են։ Պրծանք, շատ քիչ է մնացել։ Սա հարևանները դուս գետրամա։ Գրիգ արագացրա, Անջետի, դավայ։ Ժողովուրդ հարևանները բողոքում են ասում։ Միատեկա, արագացրա։ Վերջ, ինչա գրած վրան։ 7 հատ տառը, քանի հատ պետք է լինի։ Չգիտեմ ինչա գրած վրան, ինչա գրած։ Այս այլի թուղթ, ինչա վրան գրած։ Հələ շատ ժամանակ ունես, նես որ հələ մի վրազի։ Գրիգ ուրեմն քեզ մնաց ուղիղ 6 րոպե։ Հիմա վերջ, արդեն ամբողջովին դու պայթացրել ես փուչիկները, հələ տան վիճակը արա էսի ոնց ենք հավաքել։ Նայ, հիմա քեզ մնաց որ միացնես տառերը իրար, կստանաս բար գրիգ, ուշադրեցի, կստանաս բար, այնուհետև հենց տվյալ վայրում է գտնվում քո անակնկալը։ Նենց որ հիմա վերցնում ես այս տառերը, արագացրա, 5 րոպե ունես։ Քանի տառան ա։ 1 2 3 4 5 6 7 8 8 տառ։ Դավայ փորձի հավաքես, ճիշտ։ Չգիտեմ, նալը 5 րոպե ունես գրիգ, արագացրա։ Լողազը։ Ինչ։ Լողազը։ Հավաքել ես ուրա։ Սա լողա վ ա զ Լողավազան։ Այո, դու ճիշտ ես գրիգ, ես պահել էի լողավազան բառը։ Այսինքն դա ինչ է նշանակում, հենց հիմա քո անակնկալը գտնվում է լողավազանի մոտ։ Հիմա դու պետքա ինչքան հնարավոր է արագ դուրս գաս լողավազանի մոտ, քանի որ քեզ մնացել է ընդամենը 3 րոպե։ Այս 3 րոպեում պետքա ման գաս եւ գտնես քո նվերը։ Ասեմ որ շատ թանկ արժեք բան է պատված։ Արագացրա, ում ես սպասում, արագացրա։ Արա լողավազանում սա նոշկից դեպքում։ Հա։ Ուրեմն բացատրեմ թե խի վիդեոն սենց կտրուկ անջատվեց, քանի որ հենց նոր մեր տուն եկավ ոստիկանությունից 2 հոգի, ուրեմն այս հարևանները զանգել էին ոստիկանություն, քանի որ սա նորմալ չի, գիշերվա ժամը 11-ին եւ մեկը դանակով փուչիկ է գմփասում, դա նորմալ չի, բայց դե ամեն ինչ լավ ավարտվեց, ոստիկանության աշխատակիցներին ասացին, որ նկարում էինք վիդեո, ոչ մի կրակոց բան չկար, ամեն ինչ նորմալ եղավ, իրավունք չունեին նրանց նկարելու, նրանք տեսան որ կամերաները տեղադրած է։ Մի խոսքով տես բան էր, գրիգոր հիմա մենք կշարունակենք վիդեոն, ուղղակի շատ կամաց։ Ուրեմն ընդամենը մնացել է մրցանակը գտնելու պահը։ Գրիգ պատրաստ ես, պետքա դուրս գանք լողավազանի մոտ, ուղղակի մի քիչ ռիսկային է ժամին, մի փոքր կամաց պետքա դուրս գանք, քանի որ չեմ ուզի էլի հարևանների մոտ աչքին գնենք։ Էլ ոչ մի րոպե չենք հաշվի, ես համարում եմ որ դու հաղթել ես այս չելենջը, առաջարկում եմ դուրս գանք մի անգամից եւ մանգաս քո այսօրվա մրցանակը։ Վիդեոյի ընթացքում ինձ զանգ եկավ, մեր կողքի հարևանը զանգեց, ասաց որ բոլոր հարևանները դուրս են եկել դուրս ու նայում են վերև ձեր տան վրա։ Ուրեմն այժմ Գրիգ ջան, մենք գտնվում ենք լողավազանի մոտ։ Նայ, հիմա քո մրցանակը պահված է լողավազանի շրջակայքում, ուղղակի կլռեմ ու քեզ կնկարեմ թե դու ոնց ես մանգալի։ Դու քայլի ես ասեմ տակա կամ սառնա, հենց մոտ լինես կասեմ տակա, հենց հեռու լինես կասեմ սառնա։ Գնա։ Տակա։ Հիմա գոլ ես։ Հիմա Սառնես։ կարող բասենի մեջ։ Բասեինի մեջ կարած նայես, բայց արի ոչ մի հուշում չտամ, հա դու ուղղակի մանարի։ Հա դե որ տենց ասես, բարձր որ բասենի մեջ չի։ Տակեմ հիմա։ Գոլ ես հիմա։ Հիմա տակեմ։ Հիմա ասեմ ինչ ես։ Տակ ես Գրիգ, արագացրա։ Սա։ Չարա, դի պիստոլետ է, դի քցի տեղ արա։ Սատկած կենթանի ես վեկալի, արա քցի տեղը։
AirPods։ Ասի, ես ինչա։ Գրիգը գտավ իր մրցանակը, կներեք որ շուշուկով եմ խոսում, արի բարձրանանք վերև նոր բացենք։ Դեռ գրիգը չգիտի թե ինչա գտնվում սրա մեջ։ Որ այս ինչ վիճակա տան մեջ։ Ինչպես տեսնում ես, վրան ինչ-որ տոպրակ բան չկա, ինչ-որ նոր տեսք չունի, չէ։ Քո կարծիքով ինչա գտնվում սրա մեջ, գրիգ։ Օգտագործած AirPods-ը։ Չէ, օգտագործած բան չկա մեջը, հենց տենց ասեմ, օգտագործած բան չկա։ Դու հաստատ շատ կուրախանաս մեջի գտնվող իրից։ Պատրաստ ես։ Դավայ, բաց։ Բաց, տնենք ինչա։ Եվ ինչա դա։ $200։ Հալավ, հեսա վիդեոն անջտել ենք հետ ուզես հաստատ։ Այ չէ, հետ չեմ ուզել, լուրջ քոնն է։ Հետ չեմ ուզում, լուրջ քոնն է։ Այլ ավելի։ Հա, լուրջ եմ ասում լուրջ քոնն է։ Լուրջ եմ ասում, այս փողը քոնն է, քեզ եմ սրտանց տալիս եմ քեզ։ Ինչպես տեսակ Գրիգորը այս վիդեոյում վաստակեց $200, շնորհավորում եմ Գրիգ ջան։ Եվ AirPods-ի տուփ։ Ճիշտ է, այս վիդեոյում ավելի շատ ես տանջվեցի 200 հատ փուչիկ փչելով։ Դու վայելեցիր, բայց վերջում ստացած փողում արի, ինչ ասեմ։ Եթե հավանեցիք այս վիդեոն, բոլորով դրեք այս վիդեոյի տակ լայք, հավաքում ենք 30,000 լայք, կարող եմ 30,000 Կարող եք։ Շատ չեմ ասել, կարող եք, դուք կարող եք։ Դրեք ձեր կողմից լայք, քանի որ այս վիդեոյի վրա իսկապես շատ ջանք ու եռանդ է գնացել։ Հիմա ասենց ամեն ինչ տեսնում եք, չէ։ Ուղղակի փուչիկ էր գմփսնում, բայց չէ։ Իրականում ոստիկանությունից մարդ եկավ, իրականում այդ 200 հատ փուչիկը մենակով փչել եմ գլուխս ֆռացել։ Մի խոսքով, դա արժանիա ձեր լայքին։ Դրեք լայք, բաժանորդագրվեք իմ Instagram-ին, անպայման ստեղծեք վիդեոյի ներքևում գտնվող կարմիր նշանի վրա, դա շատ կարևոր է։ Դե ինչ այսօրվա համար պատրաստել է այսքանը։ Լավ մնացեք հարգելի բաժանորդներ։ Կհանդիպենք հուսով եմ շատ շուտով։ Ցտեսություն։ Կարոնա կոմեդի Թե ինչի գյոզալ